Զարուհի, ինչ ես խոսում։ Ինչ ես խոսում։ Այ Ռոբերտին ու Սերժին ծախված ստակ չես էլ ամաչում, գետինը մտնես, դու ով ես ընդհանրապես, էժան, էժան, գնա Վարդանիկին պաշտպանի, էժանի մեկը, գնա Վարդանիկին պաշտպանի, կաշառակեր ստահակ, ստահակ, գետինը մտնես, գետինը մտնես, գետինը մտնես, Ռոբին ու Սերժին ծախված, ընդհանրապես հետո պարզվեց, որ դուք քո շեֆը Ռաֆիով բանով ծախված էիք և ամեն անգամ ժողովրդին առաջնորդում էիք դեպի պարտություն, ամեն անգամ գիտակցված, դուք բոլորդ ծախու ընդդիմություն եք եղել, դու, Լևոնը, Ռաֆին, Վազգենը, մյուսները, դուք ծախված ընդդիմության ներկայացուցիչներ եք, դուք վճարվել եք Սերժից և Ռոբերտից, որ ժողովրդին ամեն անգամ խաբելով տանեք դեպի պարտություն։